Ճիշտ է, տապալվեց ռազմական հեղաշրջումի փորձը, բայց հաջողվում է, ընթացքի մեջ է Էրդողանի հեղաշրջումի փորձը, որը Էրդողանը, որի մասին Էրդողանը զգուշացրեց հենց այդ ռազմական հեղաշրջման փորձի ժամանակ, երբ ինքը վերադարձավ Ստամբուլ և այնտեղ հայտարարեց, կարծեք սա Աստուծուց ուղարկված առիթ էր, որպեսի մենք կարողանայինք հարկ եղած մակրակորձումը կատարել և երկրում այդ մակրակորձումը կատարում են։ Բերման է ենթարկվել մոտ 60,000 մարդ, ձերբակալվել է մոտ 20,000 մարդ, դրա համար էլ փանդերում դեղ չկա և արդեն տատապարտվածներին հիմա պիտի ազատ արձակեն կամ մի մասին, որպեսի փանդերում դեղ արվի այս նորերին, այն բոլոր գործարար կազմակերպությունները, անհատները, որոնք ըստ իրենց կապ ունեցել են հեղաշրջումի կազմակերպիչ Գյուլյանի հետ, դա էլ ըստ իրենց, որովհետև փաստերը չկան դրա, արդեն սկսել են այդ մարդկանց ունեցվածքը գրավել։ Սրա մեջ կա նաև, զրատվում է նաև կան հայեր, օրինակի համար կա մեկ հայի պատկանող բեղմնավորման կետրոն, մարդուն չեն ձերբակալել, այսինքն բժիշկին չեն ձերբակալել, բայց բեղմնան կետրոնը փակել են ու արգրավել են ամեն ինչ, հաշվի առնելով այն, որ ճիք է արվում Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները այսպես վերականգնել, դա իր ազդեցությունը կունենա, այսինքն ներքին փոփոխությունները կունենան այնքանով, որ շատ հանգիստ գործադիր իշխանությունը նախագահով ազատ առաջ է գնում և կունենա որոշ փոփոխություն, կարծում եմ հատկապես Սիրիայի հետ կապված հնդիրներում, որ իրենք արդեն սկսել են խոսել այն մասին, որ Սիրիայի խնդրի լուծումը առանց Ռուսաստանին այլևս չեն պատկերացնում։ Չեմ կարծում այդ երակողմանին առնվազն Ռուսաստան, Թուրքիա, Իրան կհասնեն ռազմավարական գործընկերության, բայց կունենան որոշ գործակցություն առնվազն արևդրատնտեսական բնակավայրում։ Ինչու չեն հասնի ռազմավարական։ Այն հիմնական տարբերությունները, որ նույնիսկ կարելի ասել դարավոր է դրանց միջև, այսինքն նորություն չեն Իրանի նկատմամբ Ռուսաստանի, Թուրքիայի կասկածանքները, անվստահությունը և փոխադարձը, դրա համար էլ և շահերի տարբերությունը իրականում տարածաշրջանում, այսօր միակ շահը իրենց համընկնող շահը արևմուտքի նկատմամբ իրենց կեցվածներն է կամ արևմուտքի կեցվածքը իրենց նկատմամբ։ Այսինքն եթե փոխվեց այդ վերաբերմունքը, կփոխվի նաև հարաբերությունները։ Թուրքիան իր ընդհանրապես գործողություններով, հակահայկական կեցվածքով, դիրքորոշումներով, հենց ձեր մատնանշած բլոգադայով, Ղարաբաղյան հակամարտությունում Ադրբեջանին ցուցադրաբար բաց այդ աջակցությամբ արդեն իսկ մարտահրավեր է։ Այսինքն իր ողջ էությամբ Թուրքիան մարտահրավեր է և բնականաբար այս իրողությունները, որ տեղի են ունենում Թուրքիայում, շատ մեծ ուշադրությամբ ուսումնասիրվում են Հայաստանի Հանրապետությունում և բնականաբար փորձեր են արվում հետևություններ անելու և հնարավոր զարգացումները կանխատեսելու։ Չեմ կարող շատ հստակ նշել, արդյոք Հայաստանի հետ կապված որոշակի խնդիրներ կառաջանային թե ոչ հեղաշրջման փորձի արդյունքում, բայց Թուրքիայի ապակայունացած իրավիճակը կարող էր հղի լինել շատ վտանգավոր հետևանքներով, որտեղ միգուցե և Հայաստանի վրա բացաբար անդրադառնար։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ Թուրքիան ուժեղանում, ընդհակառակը այդ թուլությունից տրդված Թուրքիան այսօր փորձում է հարևանների հետ խնդիրները լուծել, իսկ հատկապես Իսրայելի և Ռուսաստանի, որպեսզի կարողանա մի փոքր ամրապնդվել արևմուտքի անվստահության այս ենթատեքստում։ Հետևաբար մենք այո պետք է մտահոգվենք, ավելի ճիշտ ասած ոչ թե մտահոգվենք, այլ խորությամբ ուսումնասիրենք ռուս-թուրքական հարաբերությունների զարգացումը, հարաբերությունների ջերմացում չի կարող տևական լինել, դա բոլորին պարզ է, տարածաշրջանն այնպիսի կառուցվածք ունի, որ ինչպես ասում են, նույն կացայում երկու գլուխ չի եփվի, եթե այդ կացան վերցնենք մեր Հարավկովկասյան տարածաշրջանը, Անդրկովկասը և Հայաստանը։